Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Սիրելի հայրենակիցներ, ներկայացված է ոստիկանության գվարդիայի մասին օրենքի փաթեթը։ Երեք հարց ու պատասխանի ժամանակ մի քանի առանցքային թեմաների փորձեցի անդրադառնալ, բայց պատասխանները վկայեցին, որ այդ հարցերը անորոշ են կամ համենայն դեպս հստակեցված չէ։ Առաջինը վերաբերում է այն ամենայնիվ ներկայումս ոստիկանության կողմից հավաքների խաղաղ բնույթը չհիմնավորված ոչ իրավաչապորեն միջամտելու դեպքերին, այն դեպքում, երբ հավաքների ազատության մասին օրենքի 32-րդ հոդվածի 2-րդ մասի 2-րդ նախադասությունը հստակ է ամրագրվում, որ եթե հավաքը խաղաղ բնույթ ունի, ապա ոստիկանությունը իր իրավասությունների սահմաններում պարտավոր է աջակցել հավաքին։ Ի դեպ, քանի որ Նիկոլ Փաշինյանն էլ այստեղ է, ինքը 2018 թվականին այս նորմը շատ էր թափահարում և պահանջում էր ոստիկանությունից, որպեսզի այս նորմը պահեն։ Այս նորմը ներկայումս մասսայական ոտնահարվում է և չկա որևէ գործուն մեխանիզմ այս նորմը պարտադրելու ոստիկանությանը։ Եվ այս փաթեթում էլ ես չգտա որևէ նման ձևակերպում, եթե կա ավելի հստակ ձևակերպում, հիմնական զեկուցողին խնդրեմ, որպեսզի նա ներկայացնի։ Երկրորդը վերաբերում է հասարակական կարգը պահպանելիս ոստիկանության ծառայողների կողմից համազգեստ կրելուն և տարբերանշան կրելուն։ Այս նորմը նույնպես մասսայական խախտվում է և 3 հարց պատասխանի ժամանակ նույնպես այս հարցին ոչ միայն հստակ պատասխան չտրվեց, այլ ուղղակի լղոզվեց և փորձ արվեց ներկայացնել իբր այդ ծառայողներին օպերատիվ որպես ծառայողներ։ Օպերատիվ ծառայողը հասարակական կարգի պահպանման գործառույթներ իրականացնելու դեպքում պարտավոր է նույնպես կրել համազգեստ և ունենալ այդ տարբերանշանը, ինչը նույնպես հստակ այս հատվածներում չկա։ Եվ վերջապես 3-րդ հարցը վերաբերում է ոստիկանության գվարդիային, որը այս օրենքով ըստ էության փոխարինում է ներքին զորքերին։ Ուզում եմ հիշեցնել, որ թե ներքին զորքերի մասին օրենքով և թե նաև ոստիկանության մասին օրենքի համաձայն ներքին զորքերը խաղաղ հավաքներին խոչընդոտելու ուղղակի արգելքի ներքո են։ Մենք մինչդեռ տեսնում ենք, թե ինչպես են ներքին զորքերի ծառայակիցները, ու դժվար է ասել նույնիսկ ծառայակից են անձանց, ովքեր տարբեր բերետների քողի ներքո գազանաբար հարձակվում և խոշտանգում են քաղաքացիներին, ազգային ժողովի պատգամավորի, և չեն կրում պատասխանատվություն։ Ու հետաքրքիր է, որ 26 հարուսված վարույթներիվ և որևէ մեկ քրեական հետապնդում, որևէ մեկ այդ հանցավոր վարկագծի համար ներգրավված չէ որպես մեղադրյալ։ Եվ պաշտպանության մասին օրենքի համաձայն ներքին զորքերը պարտավոր են ներգրավել պաշտպանությանը և գտնվել զինված ուժերի հրամանատարության օպերատիվ վերահսկողության ներքո։ Այս նորմը ոստիկանության գվարդիայի մասին օրենքում ուղղակի չկա։ Հարց է առաջանում, այս բիլակով տղեկը, սամուր տղեկը, պատրաստված տղեկը հայրենիքի արտաքին պաշտպանության գործում կան, թե միայն ներգրավելու են ներսում և ջարդելու են Հայաստանի քաղաքացիներին։ Որտեղ են այս մարդիկ։ Ու ի վերջո կարևոր մի դիտարկում, ոստիկանության ակնհայտ այն աշխատակիցները, որոնք ակնհայտորեն խախտում են օրենքները, մենք այս պահին ավարտում եմ, չենք տեսնում որևէ իրական պատասխանատվության միջոց օրենքով նախատեսված կարգում։